Այսուհետ Golden Tulip Երևան հյուրանոցում գործում է նաև Երևան Սպա բացառիկ ծառայությունը, որտեղ ստեղծված են բոլոր պայմանները ձեր մարմնի հանգստության համար։ Երևան Սպան մի նախագիծ է, որը սկսվել է 2011 թվականի վերջից և ավարտվել 2012 թվականի հունիսին։ Նախագիծը իրականացվել է Ռենկո իտալական կազմակերպության կողմից, որը ունի հատուկ փորձառություն իտալական դիզայնի և իտալական ճարտարապետության մեջ, և այն շատ յուրահատուկ ձևով համակցվել է հայկական մշակույթի, հայկական սիմվոլների հետ։ Մենք միշտ փորձում ենք հավելել Golden Tulip հյուրանոցի ծառայությունները, իսկ սպա կենտրոնը բացակայող ծառայություններից էր։ Այս կերպ Ֆիլիպիններից եկած մասնագետների միջոցով հաճախորդին առաջարկում ենք ծառայությունների լայն տեսականի։ Ծառայությունների բարձր որակը մեծ տպավորություն կթողնի ձեզ վրա։ Մերսման թերապիաները հաճելի զգացումներ կպարգևեն ձեր մարմնին և կլիցքաթափեն ձեր ուղեղը։ Սպա կենտրոնը ընդգրկում է իր մեջ ջրային թերապիա և հանգստյան գոտի, դեմքի մաշկի խնամք, մարմնի խնամք, ավանդական ֆիլիպինյան մերսում, դեպիլյացիա, ոտքերի և ձեռքերի խնամք, մազերի խնամք, դիմահարդարում և սոլյարի։ Զգացողություններն աննկարագրելի են։ Ես ինձ այնքան թարմացած և հանգիստ եմ զգում, իմ հոգնածությունը անցել է, թարմ, կարծես նոր եմ արթնացել քնից։ Խորհուրդ կտամ օգտվեն այս սրահներից։ Հարկ է նշել, որ Golden Tulip Երևան հյուրանոցը երկար տարիների պատմություն և ավանդույթ ունի։ Այն համարվում է Երևանի առաջին հյուրանոցը, կառուցվել է հայտնի ճարտարապետ Բունիաթյանի կողմից։ Այն գտնվում է Աբովյան փողոցի վրա։ Հյուրանոցը պահում է հայկական և իտալական մշակույթների ավանդույթները։ Golden Tulip Երևան հյուրանոցը և հայերի և արտասահմանից եկած հյուրերի, գործարարների, մշակութային և քաղաքական գործիչների, զբոսաշրջիկների սիրելի վայրն է։ Լիլիթ Խաչատուրյան, Աշոտ Մնոյան, Սլաք։